վերջերս թե Ալեն Սիմոնյանը, թե Արմեն Գրիգորյանը, այսպես երևի իրենք իրենց վրա վարչապետի թոզ են նստեցրել երևի։ Եթե դիմադիրները ճիշտ կարողանային բացատրել ինչ է կատարվում, միգուցե այս ողբերգությունը այսօրվա ռմ չլիներ։ Մենք տեսնում ենք, որ ինչքան Հայաստանը ավելի է գնում դեպի արևմուտք, դեպի Ֆրանսիա, Ալիևի ախորժակը էլ ավելի է մեծանում։ Եվ այնպեսի խաղի մեջ կմտնի արևմուտքը իրենց, ու իրենք էլ գլխի չեն գնում, որ իրենց գլխին խաղ են խաղում, և չեն էլ կարողանա դուրս գալ դրանից։ Ռուսաստանը պատրաստ չի հանուն Հայաստանի և հանուն որևէ մեկի իր կյանքի և մաման, կյանքի և մահը որոշող պատերազմը պարտվել։ Պարզ է չէ, որ ինքը չի պարտվելու։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք լույս տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար Հայկ Այվազյանին, շնորհակալություն պարոն Այվազյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Այվազյան, արդեն մի քանի օր է և Ռուսաստանը և Հայաստանը փորձում են հասկանալ, ինչ է նշանակում ՀԱԲԿ-ի հետ հարաբերությունները սառեցնել, որովհետև նույնպես Կովը հայտարարեց, որ կանոնադրության մեջ ՀԱԲԿ-ի առհասարակ նման ձևաչափ, որպես այդպիսին գոյություն չունի։ Ինչ է սա նշանակում ի վերջո։ Դե ըստ երևույթի արևմուտքը ձգտում է, որպեսզի Հայաստանը անի այնպիսի քարեր, որ Ռուսաստանը ինքը լինի հայ-ռուսական հարաբերությունները քանդելու նախաձեռնողը, այսինքն այնպիսի պայմաններ ձևավորվեն քարոշչական, տեղեկատվական, քաղաքական և այլ բնույթի, որ Ռուսաստանը ինքը սկսի արդեն քայլեր ձեռնարկի և դրանով իսկ նպաստի հայ-ռուսական հարաբերությունների քանդմանը։ Այդ իսկ պատճառով էլ Ռուսաստանը բավականին մեղմ է արձագանքում, այսինքն չի սրում առանցայինել սրված իրավիճակը։ Սա Ռուսաստանի սադրելու փորձը ուղղակի։ Ինչ խնդիր է դրանով փորձում Հայաստանը լուծել, որտեղ ըստ էության ՀԱԲԿ-ից դուրս գալու գործընթաց որպես այդպիսին չկա, մենք պարզապես փորձում ենք, այսպես ասած, կմճտել։ Քարոշչական, այո, քարոշչական դաշտում է միայն այս ամեն ինչը։ Նպատակը, որ Ռուսաստանը սկսի արդեն կոնկրետ արձագանքներ տալ կոնկրետ քայլերով կոնկրետ Հայաստանի դեմ, այսինքն ինքը սկսի պատասխանել, դրանով իսկ առիթ տա Հայաստանի իշխանություններին Ռուսաստանի հետ դաշնակցային կապերը խզելու այդ գործընթացը ավելի արագացնել, արագ տեմպերով անել։ Հետո էլ ասել, դե տեսեք, քարոշությունը կասի, որ մենք չենք Ռուսաստանը գնաց այդ կապերի խզմանը, այսինքն մենք չենք ուզում դուրս գալ ՀԱԲԿ-ից, հա, հարցեր ունենք, դրա համար չենք մասնակցում, բայց չենք ուզում դուրս գալ ՀԱԲԿ-ից, այլ Ռուսաստանը տեսեք ինչպես ուրեմն արձագանքեց։ Կարծում սա է, այսինքն Ռուսաստանի սադրելու միտում կա։ Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահ, կարծես թե շատ ավելի լուրջ է վերաբերում այս ամենին և ասում է ընդհանրապես, հա, ինքը գտնում է, որ ճիշտ կլինի, որ ռուս սահմանապահները Զվարթնոցից դուրս գան։ Ինչ է սա նշանակում և ինչպես դուք կգնահատեք, հա, երբ մեր հյուսիսն ու հարավը փաստորեն ռուս սահմանապահներն են կանգնած, բայց Զվարթնոցից պետք է դուրս գան։ Դե այս վերջերս թե Ալեն Սիմոնյանը, թե Արմեն Գրիգորյանը, այսպես երևի իրենք իրենց վրա վարչապետի թոզ են նստեցրել երևի, և դարումով, ասենք, նույնիսկ Փաշինյանը չի հայտարարում, որ Զվարթնոցից պետք է դուրս գան, այլ Ալեն Սիմոնյանը հայտարարում է։ Դրանից առաջ Արմեն Գրիգորյանն էր ինչ-որ հարցը հայտարարություններ անում, առաջ ընկնելով, ասպես ասենք, Փաշինյանից։ Այսինքն այստեղ, տեսեք, հասկանալի չի Փաշինյանը վարչապետն է, թե ասենք այդ մարդկանց մոտ աշխատող վարչապետ։ Իսկ տարբեր ինչ-որ իշխանության տարբեր օղակներ փորձում են ըստ երևույթի տարբեր արևմտյան տարբեր ուժային կենտրոնների հետ աշխատելով, իսկ ամեն մեկը լինելով տարբեր արևմտյան ուժային կենտրոնների հետ աշխատանքի պատասխանատուն, փորձում են Հայաստանում առաջ տանել այդ ուժային կենտրոնների, ասենք, ժահերը, կարծիքը։
Մասը մեկը ընդունել ենք Ֆրանսիայի հետ աշխատում, Ֆրանսիայի կարծիքն է արտահայտում, ասում է, չգիտեմ, սահմանապահները թող դուրս գան։ Մյուսը ԱՄՆ Մեծ Բրիտանիա, չնայած իրենք իրենց հետ իրենք իրենցով հավաքական արևմուտք են ընդհանուր առմամբ ընդհանուր շահեր են ներկայացնում, բայց ԱՄՆ մեկը փորձում է իր հետևում կանգնած ուժային կենտրոնի կարծիքը արտահայտել։ Դրա համար այս առումով, դրա համար եմ ասում, պարզ չի, թե ասենք Փաշինյանը ընդհանրապես, օրինակ Ալեն Սիմոնյանի վրա կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ, ասենք ասել նման բաներ մի արա կամ նման ձևով կամ հակառակը այսպիսի բաներ ասա։ Դե երեք ինքնասով, որ ոչ մեկ չի կարող իրեն վախեցնել, անգամ եղբոր կնոջ հետ կապված։ Ուրեմն նշանակում է արևմուտքը ամեն մի պաշտոնյայի, ասենք Արմեն Գրիգորյան, Ալեն Սիմոնյան, ասում են դուք անձեռնմխելի եք, Փաշինյանն է կարող եք բանետը չտնել, ինչ ուզում եք ասեք, արեք, ինչ ձեզ ասենք, եթե կանեք։ Պարոն Այվազյան, Ալեն Սիմոնյանը իր այդ հայտարարությունը հա Զվարթնոցի հետ կապված, այսպես է պարզաբանում, ասում է, վստահ չեմ, որ իրենք մեր երկրի սահմանները կպաշտպանեն, մի քանի անգամ ապացուցվել է, որ չպաշտպանեցին, ամեն ինչ արեցին, որ մեր սահմանները շատ ավելի խոցելի լինեն։ Դե այդ միայն Ալեն Սիմոնյանի հիվանդակի երևակայության մեջ է այդ ապացույցները երևի կան, ես նման ապացույցների մասին չգիտեմ եւ նման փաստերի։ Այնուհանդերձ նաև նշում են, որ ՀԱՊԿ-ի հետ կապված վրդովմունք կա հանրության մեջ, ինչին իրենք եւս համակարծիք են, անգամ ընդդիմադիր պատգամավորները չեն սատարում այս գիծը։ Դե հիմա հալ գաղտնիք չի, որ ընդդիմադիր պատգամավորները չեն սատարում, եթե ընդդիմադիրները ճիշտ կարողանային բացատրել ինչ է կատարվում, միգուցե այս ողբերգությունը այսօրվա որում չլիներ, այդ հասարակական կարծիքը իրենք են ձևավորել, այսինքն իրենք մի կողմից առանց, այսպես ասենք, հիմնավոր փաստարկների քարոշություն են տանում եւ ձևավորում հասարակական կարծիք ՀԱՊԿ-ի նկատմամբ, մյուս կողմից էլ հետո ասում են, որ այ քանի որ հասարակական կարծիքը այսպեսին է, մենք ենք դրան համաձայն։ Այնինչ, եթե նայեք, օրինակ, հունվարի կեսերներ կարծեմ, ասենք Հայաստանի կադաստրի կոմիտեի ղեկավարի հայտարարությունը այն մասին, որ երբ որ իրականացվի դելիմիտացիա սահմանների, այդ ժամանակ հստակ կիմանանք, թե որն է Հայաստանի սուվերեն տարածքը։ Փետրվարին Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ խոսում էր հայլային հետ քաշելու մասին Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերի, ասես թե երբ որ պարզվեն այդ գիծը որտեղով է անցնում սահմանը, այդ ժամանակ մենք պետք է հայլային հետ քաշենք։ Հիմա հարց. Ինչու են ՀԱՊԿ-ին մեղադրում, որ ՀԱՊԿ-ի ճանաչում իբր Հայաստանի սահմանները, եթե Հայաստանի կառավարությունը չգիտի սահմանը որտեղով է անցնում։ Միչեմ ո՞նց գիտի, ասում եմ, երբ որ պարզ կլինի, այդ ժամանակ թող հետ քաշեն։ Հիմա եթե դուք վստահ եք, որ Ադրբեջանը խախտել է Հայաստանի սահմանը եւ ՀԱՊԿ-ն իբր չի եկել օգնության, բայց դուք գիտեք, որ նա այդ սահմանը այսօր հայտարարեք, ասեք, սա սահմանն է, Ադրբեջանը այս կերից հետ քաշի։ Փաշինյանը ասում է, վերարտադրված չեն սահմանները, դրա համար հենց որ կվերարտադրվեն, մենք այդ ժամանակ, եթե ասում եմ, եթե պարզվի, որ Ադրբեջանը կանգնած է մեր տարածքի վրա, թող դուրս գա, այսինքն հենց պարզել չի, եթե պետք է պարզվի։ Դե իրենք չգիտեին, հարցնում էին ՀԱՊԿ-ին։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ մենք ՀԱՊԿ-ին ընդամենը մեկ հարց ենք հղել, որն է ՀՀ սահմանը եւ արդյոք պաշտպանելու եք այն, թե ոչ։ Դե առաջի հերթին դա պետք է իմանա Հայաստանի կառավարությունը, այսինքն քանի որ մինչ պատերազմը այդ ամբողջ տարածքը մենք ենք վերահսկում, հիմա էլ մենք չենք, այսինքն այն մասը, որ առաջ մենք ենք վերահսկում, հիմա Ադրբեջանն է վերահսկում, հիմա եկեք կանգնենա մեր զինված ուժերի դիմաց, պետք է իմանան սահմանը որն է, այսինքն այս պայտրությամբ դա չգիրի Հայաստանի կառավարությունը, այսինքն սկզբից Հայաստանն ու Ադրբեջանը պետք է իմանան իրենց սահմանը որն է, նոր ՀԱՊԿ-ը գա ասի, ասենք մետրի ճշտությամբ ասի, այ Ադրբեջան, մենք դելիմիտացրել ենք, քարտեզի վրա գծել ենք, հիմա դու գտնվում ես Հայաստանի տարածքում, դու սարի Հայաստանի տարածքից։ Բայց եթե Հայաստանի կառավարությունը չգիտի ՀԱՊԿ-ը որտեղից իմանա Հայաստանի սահմանը որն է, ՀԱՊԿ-ը չի գալու Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանների դելիմիտացիա անի, դա պետք է անի Հայաստանը, ՀԱՊԿ-ը կարող է միայն դրան օժանդակել, այսինքն միջև այդ դելիմիտացիան գալ կանգնել մեր սահմանների երկայնքում, որպեսզի պրովոկացիաներ չլինեն, հենց որ կլինի արդեն դելիմիտացիան թղթի վրա, այսինքն քարտեզի վրա պատրաստ, նոր այդ ժամանակ ՀԱՊԿ-ը կարողանա քաղաքական առումով կամ ռազմական թեկուզ
Ադրբեջանի զսպել, ասել, եկել ես մտել ես Հայաստանի տարածք, այսօր քարտեզներ են, նոր են տել, նոր դելիմիտացրած։ Իսկ քանի որ Հայաստանի կառավարությունը ինքը չգիտի սահմանները որտեղ են, հակը չի կարող իմանալ։ Հետո նույն հաջողությամբ ցանկացած այլ պետության կարելի դիմել, ասել արի, ասենք, մեր սահմանները գծի։ Պարոն Այվազյան, այդ հանդերձ այս հակառուսական դիմակահակած այս իշխանության խնդիրը փաստորեն Ֆրանսիայից ինչ որ աջակցություն ստանալն է շատ հստակա, թե ռազմական, թե այլ բնույթի, ինչ է տալու ի վերջո այս համագործակցության սերտացումը մեզ, որովհետև դեսպանը վերջերս նշել էր, որ աննախադեպ են հայ-ֆրանսիական հարաբերությունները հիմա, որը երբևէ չի եղել։ Դե ինչ էր անում Ռուսաստանը, Ռուսաստանը փորձում էր կոնֆլիկտի մեջ հայ-ադրբեջանական լինել որպես միջնորդ։ Այսինքն ինքը լավ հասկանում էր, որ արմունքը ձգտելու է այդ կոնֆլիկտը սրել է վերածել պատերազմի, ինչը որ ստացվեց 2020 թվականին, մինչ այդ 2016 թվականին էր փորձում արմունքը դանել, այն ժամանակ այդ չստացվեց։ Հիմա 20 թվականին այդ պատերազմը ստացվեց եւ այնպես արեց, որ Հայաստանը դրանից ուրեմն պարտվար դուրս դրանից հետո հաստատվեց ինչ որ ստատուս քվո եւ նոյեմբերի 9-ի հայտարարության հիման վրա։ Հիմա Ռուսաստանը եւս այդ 3 տարիների ընթացքում փորձում էր միջնորդի դեր խաղալ, որպեսզի այլ ավելի մեծ պատերազմ չբռնկվի։ Այսինքն որպեսզի մեկը միջնորդ լինի, ինքը պետք է երկու կողմերի հետ լավ հարաբերություն ունենա, չի կարող մեկին մեղադրի կամ մեկին, ասենք, ագրեսիայի մեջ մեղադրի, հետո փորձի միջնորդ խաղալ։ Մենք երկուսս էլ, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանն էլ նույն հարավային Կովկասում են գտնվում։ Այնպես չի, որ մեկը այստեղ է, մեկը ուրիշտեղ, այսինքն Ռուսաստանի, ասենք, հետաքրքրությունների տարածքից դուրս, որ Ռուսաստանն էլ փորձի մեկի կողմը բռնել։ Իր համար երկուսն էլ կարևոր են եւ այս առումով Հայաստանը ամենախոցերի վիճակում է գտնվում, որտեղ նախ չունի սահման Ռուսաստանի հետ, եւ երկրորդն էլ այսպես Ադրբեջանը արևմուտքի համար ռազմավարական նշանակություն ունեցող պետությունը մենք ոչ։ Դրա համար այս առումով մեզ ձեռնտու է, որ Ռուսաստանը լավ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, որ կարողանա իրեն զսպել։ Հիմա երբ որ Ֆրանսիան է գալիս, որի հետ Ադրբեջանը չի ուզում խոսել, այսինքն այդ հարթակներում, ինքը ինչ է ասում, ասում է, ես քեզ ինչ որ զենք զինամթերք եմ տալիս, հիմա դրա էֆեկտիվությունը թող ռազմական գործիչները կամ մասնագետները գնահատեն։ Բայց արդյոք դրանով Ադրբեջանի ախորժակը ավելի փակվում է։ Մենք տեսնում ենք, որ ինչքան Հայաստանը ավելի է գնում դեպի արևմուտք, դեպի Ֆրանսիա, Ալիևի ախորժակը էլ ավելի է մեծանում։ Այսինքն պահանջները, օրինակ սահմանադրության մասին փոփոխություն, Ռուսաստանի միջնորդությամբ որ հայտարարության մեջ կա կետ, որ Հայաստանը պարտավորվում է սահմանադրություն փոխել։ Ոչ մի կետ չկա նման բան։ Նիկոլ Փաշինյանը ասում էր նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը արդիական չէ, ընդհանրապես այդ փաստաթուղթը Ադրբեջանն ու Ռուսաստանը ճղել եւ գցել են մի կողմ։ Ուրեմն այդ հաշվով իդեպ նման, ասես ասենք, միտք հնչում է նաեւ ընդհանուր քաղաքական քարոշական դաշտում, նաեւ ընդդիմության կողմից, ինչ են ասում, ասում են, եթե Ադրբեջանը խախտում էր, ինչի պետք է Հայաստանը կատարեր։ Շատ պարզ պատճառով, որ նոյեմբերին փաստաթղթի կետերի կատարումը ձեռնտու չէր Ադրբեջանին։ Ինչու՞, որովհետև այնտեղ չկար կետ, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Դա էր իր համար ամենակարևոր կետը։ Ինքը ուզում էր, որ այդ ստատուսի հարցը վերջնականապես փակվի եւ Արցախը ճանաչվի Ադրբեջանի մաս։ Դրա համար իրեն ձեռնտու չէր դա կատարել։ Դրա համար ինքը ամեն ինչ անում էր, որ այդ կետերը չկատարվեն։ Եվ ինքը դա անում էր, որպեսի սադրի Հայաստանին կամ դրծի Հայաստանին եւս չկատարել այդ նոյեմբերին փաստաթղթի կետերը։ Այնինչ Հայաստանը պետք է աներ հակառակը, որպես թույլ օղակ էս ամեն ինչում։ Ադրբեջանը խախտում էր, Հայաստանը հակառակը պետք է ավելին կարճաց մնար նոյեմբերին փաստաթղթից, կատարեր բոլոր կետերը, Ռուսաստանին ցույց տար, որ խախտողը Ադրբեջանն է։ Հիմա պատկերացնենք իրավիճակ, որ Հայաստանը բոլոր կետերը կատարում էր եւ ասենք տակը մնում էր, ենթադրենք գերիների վերադարձը։ Ադրբեջանը ուր էր փախտելու, որ այդ կետը չկատարեր։ Ստիպված կետը կատարելու։ Այսինքն ինքը առիթ չէր ունենալու ասել, որ Հայաստանը խախտում է, դրա համար ես էլ այն կետն չեմ կատարում։ Եվ բայց ամենակարևորը, որ այդ դեպքում մենք ստանում ենք ինչ, որ ստատուսի հարցը մնում էր օդում կախված։ Ամենակարևոր բանն էր չէ մեր համար։ Մենք ուզում ենք այդ փոքր հողը, որ արյան գնով ազատագրվել էր, մնար
հայկական։ Նոյեմբերին հայտարարությունը չեղարկվեց Պրահայում Նիկոլ Փաշինյանի հայտարարությամբ, որ Արցախը Ադրբեջան է։ Դե ամենաեական կետը այդ ստատուսի հարց օդում կախված վիճակն էր։ Դրա մեջ է Ռուսաստանը միջնորդի դեր խաղում։ Այսինքն ասում եմ, դուք ունեք վեճ չլուծված ստատուսի հարց։ Ես հետո կգամ միջնորդ, որպեսզի դուք նոր պատրաստ դրա շուրջ չբռնկվի։ Պարզ է, որ Ադրբեջանը չէր համաձայն վերաբերում դրան, բայց նոյեմբերին փաստաթուղթը ժամանակ ձգելու հնարավորություններ մեզ տալի։ Այսինքն ստատուս քոն պահպանվում էր, այսինքն Արցախը ինչքան որ կար մնացել էր, այդքանով պահպանվում էր, ստատուսի հարցը վերջնական չէր, եւ բոլոր պայմաններ, այսինքն Լաչինի միջանցք եւ այլն։ Քանի որ Հայաստանը ամեն ինչ արեց, որ նոյեմբերին փաստաթուղթը չկատարվի, Ադրբեջանը հենց դա էր ձեռնտու էր։ Ադրբեջանը իր հերթին արեց ավելի այնպիսի ավելի քայլեր, որ էլ ավելի արագացնի նոյեմբերին փաստաթուղթի չկատարման ուրեմն գործընթացում։ Եվ երկուսով էլ Հայաստան իշխանություն, Ադրբեջանի իշխանություն փաստորեն նոյեմբերին փաստաթուղթը տապալեցին։ Իհարկե կուրացիան արաբուկներ անում։ Եվ դրանով իսկ այդ Արցախը տարան Ադրբեջանի մաս դարձին։ Եթե բայց ես միշտ դրա մասը եմ ասում, որ ոչ թե մենք պիտի մեր ուժերը գերագնահատենք, որ հեսա, գիտեք, արևմուտքի առաջարկներն է կճղենք, ասենք խոսքը հիմնականում անդիմությանն է վերաբերվում, Ռուսաստանի առաջարկներ կճղենք եւ Արցախն է կպահենք, այսինքն պարզ էր, որ այդպես չեն կարողանալու անենք։ Հետեւաբար պիտի ելնեինք նրանից, որ նոյեմբերի 9-ով կարող ենք պահպանել ստատուս քվո, ժամանակ ձգենք, մինչեւ 25 թիվը գոնե ձգենք, Ռուսաստանը միգուցե մինչեւ 25 թիվն էլ կարողանար, ասենք, Ուկրաինայում հարցերը լուծել։ Դե հիմա էլ չեն շտապում դիրքորոշում հայտնել, որտեղ դեռ պարզ չէ, ինչ է կատարվելու ռուս-ուկրաինական ճակատում։ Այսօր արդեն գոնե ուրվագծվում է, թե ինչ է տեղի ունենալու եւ որտեղ պետք է դիրքավորվի Հայաստանը ի վերջո։ Ուրեմն, քանի որ Հայաստանը հարավային Կովկասում ամենաթույլ օղակն է, նույնիսկ Վրաստանից է թույլ, այն իմաստով, որ գոնե Վրաստանը սահման ունի Ռուսաստանի հետ։ Եթե վաղ արևմուտքը փորձի, օրինակ, Վրաստանում հեղաշրջում իրականացնել, արունալի, ինչ որ որը փորձը արվեց, կարծեմ 23 թե 28 թվականին փորձը արվեց իրականացնել, Վրաստանը շանս ունի, օրինակ, դիմել Ռուսաստանին, խնդրել, որ Ռուսաստանը օգնի իրեն պահպանել օրինականությունը ներսում, սահման ունի, Հայաստանը այդ սահմանն է չունի։ Այսինքն դրան գումարած նաև, որ Ադրբեջանը ռազմավարական նշանակություն ունեցող պետություն է արևմուտքի համար։ Հետևաբար, երբ որ Ադրբեջանն է, ասենք, Ուկրաինա օգնություն ուղարկում, արևմուտքի հետ ինչ-որ խաղեր տալիս, մյուս կողմից պահելով բալանսը Ռուսաստանը, չթշնամանելով Ռուսաստանի հետ, դա իր դիրքերը ավելի է ուժեղացնում։ Բայց երբ որ թույլ օղակ լինելով Հայաստանն է սկսում, ասում եմ, թե եթե Ադրբեջանն էլ Ադրբեջանը Ուկրաինային ուղարկում է, ես կուղարկեմ, ինչ պակաս է Ադրբեջանից։ Եթե Ադրբեջանը խախտում է նոյեմբերին կետեր, ուրեմն ես կարող եմ խախտել, ես ինչ պակաս եմ Ադրբեջանից, որ դա չանեմ։ Ընդ որում, այս միտքը կա եւ ընդդիմության եւ իշխանության ուրեմն գլխում։ Ես դա տարբեր տեղեր սրա մասին այս կամ այն ձևով ուրեմն լսել եմ։ Հետեւաբար, ինչքան Ադրբեջանը խախտում է նոյեմբերին, այնքան մենք մեր կետերը չպետք է խախտենք, դրանով ցույց տալով, որ Ադրբեջանն է խախտողը։ Ինչքան Ադրբեջանը դեպի արևմուտք քայլեր է անում, մենք հակառակը պետք է արևմուտքից հեռանանք, մոտենանք Ռուսաստանի, որտեվ ինչքան մենք գնում ենք արևմուտք, մենք մեր առանցային թույլ դիրքերը էլ ավելի են թույլացնում։ Սա տարբերությունը չեն հասկանում շատ հաճախ քաղաքական գործիչները, ասում են, եթե Ադրբեջանը անում, մենք ինչի՞ չպետք է անենք, որտեվ մեր անելը դեպի արևմուտք, այսինքն կրկնել նույնը, ինչ որ Ադրբեջանն է անում, մեր համար կարող է պետականություն արժենա։ Ադրբեջանի համար դա ընդհակառակը, ինքը դրանով ավելի ուժեղ իր դիկերը ուժեղացնում է։ Տարբերությունը ակնհայտ է, այսինքն համեմատելու բան չի։ Զելենսկի այցը Հայաստան լայնորեն քննարկվում է, թե Հայաստանում, թե Ռուսաստանում փորձագիտական շրջանակներում, սա ևս ծադրանք է, որով փորձում են ինչ-որ տրամադրություններ ստեղծել կամ փոխել, թե իրականում հնարավոր համարում եք Զելենսկի այցը, եւ արդյոք Զելենսկին մենակ չի գալու եւ իր հետ բերելու է նաեւ պատերազմ մեր տարածաշրջանը։ Եթե Զելենսկին այցելի, նպատակը մեկն է, այսինքն նպաստել Հայաստանի եւ Ռուսաստանի ճշնամանալուն։ Այսինքն արևմուտքը ձգտում է
ճշնամացնել Հայաստանին եւ Ռուսաստանին։ Ինչու? Որովհետեւ երբ որ այդ կարմիրքից արդեն կանցնեն եւ Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ արդեն ճշնամական հարաբերություններ կլինեն, բնականաբար Ադրբեջանը դա հաշվարկում է, ինքը օգտվելու է դրանից, փորձելով ստանալ շատ ավելին, քան ինքը ստացել է Արցախը գրավելով։ Դա է նպատակը։ Հիմա կգա թե չէ, չգիտենք, որտեղ պաշտոնական դերևս չկա։ Ամեն դեպքում հերքումներ էլ չկան, թե դեսպանատան մակարդակով, թե մեր իշխանության, այսպես ասած, ԿՊԱ-ական պատգամավորների մակարդակով չեն հերքում արդիք։ Դե կարող է մի օր, ասեմ, չիմանանք, պաշտոնական չլինի, մեկ էլ հանկարծ օրը գա պարզվի եկելը։ Այսինքն դա էլ է հնարավոր։ Բայց նպատակը ինչ որ էական գործնական հարց չի լուծել, ինքը մի հարց է լուծում, քարոշական դաշտում Հայաստան ներկայացնել որպես ճշնամի պետություն Ռուսաստանի։ Բնականաբար այդ այցը քննարկվելու է ռուսական մամուլում, փորձագետների, քաղաքական գործիչների կողմից, այսինքն քարոշական դաշտում այդ ճշնամանքը էլ ավելի շատ էապես մեծանալու է։ Բնականաբար այս կողմից, այսինքն Հայաստանի կողմից կլինեն պատասխաններ եւս հակակարողություն այդ արմատյան այդ 5-րդ շարասյան կողմից, այդ մտնոլորտի ֆոնի հիման վրա կարող են եւ սահմանապահների դուրս գալու հարցը դնել արդեն եւ 102 բազայի հարց դնել եւ այլ հարցեր։ Այսինքն իրականում քարոշչական եւ հասարակական կարծիքն է, այդ ֆոնն է թելադրում քաղաքականությունը այսօր։ Կոպիտասը ժողովրդին համոզում են կերտիկներով ընդհանրենք, որ ճիշտը սա է, հետո դրա հիման վրա կառուցում են քաղաքականություն, ոչ թե հակառակը։ Այսինքն կերտիկներով համոզում են, որ ընդհանրենք սահմանապահները, ասենք, չեն պաշտպանում ՀՀ սահմանը, դա կերտիկներով անում են, ստեղծվում է հասարակական կարծիք, դրա հիման վրա հետո ասում են, դե ուրեմն մեր քաղաքականությունը այսպես պետք է վարենք, որտեղ ժողովուրդը այդպես է ուզում։ Իսկ հնարավոր է, որ ավելի հեռահար նպատակներ ունեն, հա, պարզապես ոչ միայն Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները վատացնել, այլ ստեղծել Կովկասյան ճակատ ընդդեմ Ռուսաստանի, հաշվի առնելով, որ Զելենսկին այստեղ կարող է աջակցություն ստանալ նաեւ Ադրբեջանից եւ Վրաստանից։ Դա էլ կա։ Այսինքն, երբ որ հաջողվի ճշնամասնել Հայաստանին եւ Ռուսաստանին, Ադրբեջանը դրանից օգտվի, ռազմական նոր գործողություններ սկսի Հայաստանի դեմ, հետո դրանով, այսինքն կորուստներ կունենանք միգուցե հազարավոր եւս զոհեր, եւ այդ ֆոնի վրա արդեն Հայաստանում կսկսեն մոտիվացնել, ինչքան որ Հայաստանից կմնա, կսկսեն մոտիվացնել ժողովրդին, որ այս զոհերի մեղավորն է Ռուսաստանը, եւ այդպես կմոտիվացնեն հայ հասարակությանը, որ Ռուսաստանին պետք է, ասես ասենք, Հայաստանը պետք է միանա Ռուսաստանի դեմ պատերազմին։ Կարող է սկզբի ժամանակներում ասպես քարոշչական դիվանագիտական պատերազմին կմիանա, որոշ ժամանակ անց ռուսական ռազմական ներկայությունը դուրս դնելուց հետո արմենը կսկսի նախապատրաստել նաև, որ հայ զինվորականները եւս միանան Ռուսաստանի դեմ պատերազմին։ Պարոն Այվազյան, ասում եք, եթե հաջողվի, իսկ ինչը կարող է ընդհանրապես խոչընդոտել այս ամբողջ արևմտյան սցենարին եւ գործընթացին, որովհետեւ մենք այս ընթացքում տեսանք, հա, բոլոր զգուշացումներից եւ այլնից հետո այդ կահավիժման պրոցեսը սրընթաց գնում է եւ որևէ կերպ ոչինչ հնարավոր չեղավ զսպել, կանգնեցնել եւ այլն։ Ինչը կարող է հիմա էականորեն փոփոխություն մտցնել այս իրավիճակում։ Դե ամեն դեպքում Ռուսաստանին այդպես հեշտ ու հանգիստ հեռացնելը տարածաշրջանից այդքան հեշտ գործ չի, դրան գումարած կա Իրանի գործոնը, որը բնականաբար դեմ է դրան, այսինքն այս արտաքին գործոնները կան, բայց կան նաև ներքին հնարավորություններ, որը չի օգտագործվում։ Ներքին հնարավորությունը հետևյալն է, որ մենք գիտենք, չէ՞, որ ինչպես Արցախը ճանաչվեց Ադրբեջանի մաս։ Մակրոն Մշոլցը տարան եւ այդ ով էր կարծեմ Եվրամիության Շարմիշելը, այո, տարան իրենց մոտ եւ ասին հեսա ստորագրի Արցախը Ադրբեջանի մաս։ Օրինակ այդ հարցն է, ասենք Ալմատայի հռչակագրի տեղը Ռուսաստանը չգիտեր, որ նոյեմբերին նի փաստ չկար։ Գիտեին չէ։ Այնպես էլ չի, որ Ադրբեջանը դեմ կլներ, որ այդ կետը լիներ, բայց Ռուսաստանը այնքան թափ ունեցա, որ այդ կետը չմտավ։ Հիմա արևմուտքը տարավ, ստիպեց ասած ստորագրեք։ Բայց օրինակ Հայաստանում վերջերս հայ-ֆրանսիական բարեկամական խումբ կա, գնացին քննարկեցին այդ թվում նաև հանդիպումներ ներկայացուցիչներով։
Այսինքն 1.5 տարի առաջ ընդամենը Ֆրանսիան դրծեց Հայաստանին Ադրբեջան Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, բայց այսօր, ասենք, հայ պատգամավորները ընդդիմադիր մասնակցում են հայ-ֆրանսիական բարեկամական ինչ-որ խմբի մեջ, ոնց որ թե Ֆրանսիան չէր դա անողը։ Այսինքն մի քիչ այնպես ինչ-որ տարօրինակ գլխի վայր ամեն ինչ շուրը եկել։ Հետևաբար, քանի որ այս ճնշումը թե Արցախի մասով Ադրբեջանի մաս ճանաչելու, թե այսօրվա հակառուսական քայլերը, դա գալիս է կոնկրետ արևմտքի կողմից, արևմտյան կոնկրետ երկրներին, հետևաբար, եթե Հայաստանում ձևավորվեր ուժեղ հակառևմտյան օրակարգ, ընդ որում դա փաստարկված է, դա օդից չի վերցվում այդ օրակարգը։ Այսինքն բաները իրենց անուններով եթե կոչեին եւ համապատասխան քարոշություն իրականացնեն եւ համապատասխան ուժերը քաղաքական իրենց քաղաքական գիծը ուղղությամբ տանեին, ապա այսինքն Հայաստանի ներսում արևմուտքի նկատմամբ ճնշումը մեծացվեր։ Այդ ժամանակ արևմուտքը միգուցե մտածեր, ասել, իսկ եթե ինքը շարունակի նման տեմպով, ապա կարող է իր դեսպանատների մոտ վաղաստանել, ասենք 10-20, 30, 40, 50 հազարանոց անհրահավաքներ, իսկ արևմուտքին իր դեմ ձևավորվող խասարակական կարծիքը բոլորովին ձեռնտու չէր։ Եվ այդ դեպքում ամենայն հավանականությամբ ինքը այս պրոցեսները, որ ընթանում էին, այդ արագությամբ չէր իրականացնի, վախենալով լայն հասարակական կարծիքից իր դեմ։ Դե իսկ քանի որ իշխանությունը անում էր այն, ինչ անում էր, ընդդիմությունն էլ շարունակում էր եւ բազմավեկտոր կոմպլիմենտար խաղալ, արևմուտքին դա ձեռնտու էր։ Ասում էր, ես իմ սև գործը կանեմ, մեկա իմ դեմ իմ ակաժները ոչ մի տեղ չեն երևում։ Իրեն իհարկե ձեռնտու էր։ Եվ արեց ամեն ինչ, Արցախը տվեց Ադրբեջանին, հիմա շարունակում է հայ-ռուսական հարաբերությունները քանդել, տանելով Հայաստանին պետականության կորստի։ Պարոն Ավայան, նույն Ֆրանսիան էլ չի կարծես, թե եւ-եւի քաղաքականություն վարում, երբ ֆաշիստների դեմ պայքարող Միսակ Մանուշյանին Փարքով պատվով հերոս իրենց այսպես հուղարկավորում են մի մարդու, ով պայքարում էր ֆաշիզմի դեմ, ով կոմունիստ էր, ով կողմնակից էր խորհրդային Հայաստանի, եւ մյուս կողմից փաստորեն աջակցում են ֆաշիստ Զելենսկին, հերիք չէ, Հայաստանն էլ ասում է կդիմավորենք, կընդունենք Զելենսկին։ Այս քաղաքականությունը ինչպես հասկանալ, այսինքն Եվրոպան էլ ինչ որ տեղ է թողում Ռուսաստանի հետ հարաբերությունների, թե սա որևէ բացատրություն ունի։ Չէ, ուղղակի Ֆրանսիային տրված է Հայաստանին, ասես ասենք, համոզելու, ականջ շոյելու, շոյելու, ընդ որում այս քայլերը միայն բացառապես քարոշական նպատակ ունեն։ Այսինքն դրանով իրենք ժողովրդին, մեր ժողովրդին ուզում են համոզել, որ այ եթե դուք Ռուսաստանից փոխվեք կակ դեպի մեզ, դեպի արևմուտք, մենք Ֆրանսիան կկատարենք ձեզ համար նույն դերը, ինչ որ Ռուսաստանը կատարում էր մեզ համար Թուրքիային դիմագրավելով։ Բայց պարզ է, չէ՞, որ Ֆրանսիան ու Թուրքիան չեն մոռանում, որ իրենք ՆԱՏՕ անդամ դաշնակիցներ են իրար հետ։ Եվ պարզ է, որ եթե ռազմական գործողությունները սկսեն Հայաստանի նկատմամբ, Ֆրանսիան չի պատերազմելու Թուրքիայի դեմ, ոչ էլ իր զինվորին է ուղարկելու, որ ինքը զոհվի Թուրքիայի դեմ պատերազմում։ Հետևաբար այդ Մանուշյանի հետ կապված դա մաքուր քարոշական ակցիա էր։ Այսինքն ցույց են տալի, որ հայ ժողովուրդ, տեսեք մենք ինչքան ձեզ մոտ ենք, ինչքան ենք ձեզ հարգում, պաշտպանում, որ տեսեք նույնիսկ այս ձեր պատվին այս ֆրանսիացու, այս ֆրանսիացի հային, որը նացիստների դեմ էր պայքարում, տեսեք ինչ շուկով, մեր շուկով Փաշինյանի պատվին, գալու պատվին, այսպես ասենք, հերոսացրինք եւ վերահողարկավորեցինք։ Այսինքն սա Հայաստանին կուտ տալու, Հայաստանին Ռուսաստանից փոկելու, հետո այսպես լավ զոհաբերելու ուրում ձևը։ Հիմա որպեսի Հայաստանը պետականություն չկործնի, լավ էլ տարածքներ չկործի, մեզ պետք է միջնորդ, որ կարողանա Ադրբեջանին զսպել։ Պարզ ասած, եթե ասենք մենք չգնանք դեպի արևմուտք, թեքվենք դեպի Ռուսաստան, հայ-ադրբեջանական եւ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը լուծենք միայն մոսկովյան հարտակներում, Ադրբեջանի կողմից, Մոսկվայի Ադրբեջանի տեսանկյունից, Մոսկվայի կողմից մեզ տրվող զենքը չէր դիտարկվի որպես Հայաստանին զինելու եւ ռևանշի հասնելու միջոց։ Հիմա Ադրբեջանը Ֆրանսիային ասում է՝ դու զինում ես Հայաստան, որ ինքը ռևանշի գա, դու միլիտարիզացնում ես։ Եթե Ռուսաստանը զենքը, նույն զինամթերքը զենք զինամթերքը տար,
Ադրբեջանը այդպես չէր արձագանքի, որտեղ ինքը գիտի, որ Ռուսաստանը նպատակ չունի զինել Հայաստանի, որ նոր պատերազմ բռնկվի։ Այսինքն այդ առումով Ռուսաստանի դերը որպես միջնորդ ուղղակի անփոխարինելի է։ Եվ այդ առումով մենք կարողանանք եւ զենք ստանալ Ռուսաստանից, չվախենալով Ադրբեջանի արձագանքից։ Իսկ այսպես Ֆրանսիան ստացվում է սադրում է Ադրբեջանին, եւ Ադրբեջանը սադրվում է, որտեղ իրենց արտաքին գործերի նախարարությունը ասում է՝ դուք միլիտարիզացնում եք տարածաշրջանը։ Բա որ Վաղնել ասի, մենք ապացույցներ ունենք, որ Հայաստանը այնքան զենք զինամթերք է ստացել, որ պատրաստվում է հարձակվի մեր վրա։ Իրենք էլ անցնում են, այսպես ասած, չակերտար ինքնապաշտպանության, հակատերորիստական, ասենք, գործողությունների։ Մի հատ էլ հենց իրենք կազմակերպեն ինչ որ դիվերսիա, ասենք իրենց գյուղերից մեկում կբերեն, ասենք, մորգիս դիակներ կբերեն, ասեն հայերն են մտել արել։ Իսկեն դա կազմակերպելը դժվար չի։ Հետևաբար Ֆրանսիան սրանով ընկողակի սադրում է Ադրբեջանին նոր ռազմական գործողություններ սկսելու։ Երբ ավելի հստակություն կլինի, հա, թե տարածաշրջանում, թե այդ աշխարհակահաղական իրավիճակում, կան կանխատեսումներ, որ Վլադիմիր Պուտինի վերընտրությունից եւ Միացյալ Նահանգներում տեղի ունենալի կընտրությունից հետո միայն կարելի է խոսել, թե իրավիճակը ինչ կլինի, իսկ այդ ընթացքում Հայաստանը փորձելու է մանևրել, որ վերջում միշտ այդ հաղթողի կողմը լինի։ Ահա։ Բարձր է, որ հասկանալի է, որ միջև ընտրությունները Ռուսաստանում կտրուկ քայլեր Ռուսաստանը չի անելու, ընտրություններից հետո նոր ինքը փորձելու է պայմանավորվել Միացյալ Նահանգների հետ, բայց իր պայմանները կատարելու տեսանկյունից։ Ամեն դեպքում անցած տարի ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի իրենք պլանավորում են հատուկ ռազմական օպերացիան Ուկրաինայում ավարտել 2025 թվականին։ Անդորում եմ պես, որ Ռուսաստանի դրած բոլոր խնդիրները լուծված լինեն։ Դեպաբար մենք, այսինքն, չձգեցինք գոնը մինչև 2025 թիվը, այսինքն խաղապահները Արցախում պետք է մինչև այդ թիվը մնային։ Գոնը այդ մինչև այդ թիվը պետք է ձգենք, ստատուս կվոն պահենք նոյեմբերին փաստաթղթով, չասենք, չձգեցինք։ Հիմա այդ ողբերգությունը տեղի ունեցավ, հիմա 24 թիվը էականորեն վճռորոշ է լինելու Ռուսաստան արևմուտք այդ հարաբերությունների, միգուցե մեծ գլոբալ պատերազմի կամ այդ առումով։ Հիմա դրաման արևմուտքն իր հերթին փորձելու է Հայաստանի մասով Ռուսաստանի դեմ գործընթացները հենց 24 թվականին իրականացնել եւ ավարտին հասցնել, որ երբ որ պայմանավորվելու օրը գա, Ռուսաստանը չունենա իր դեմս Հայաստանի Հարավային Կովկասում հենարան։ Այսինքն Հայաստանի պետականությունը դրվի, պետականության գոյությունը դրվի կասկածի տակ, սպառնալիքի տակ, եւ դառնում Ռուսաստանը չունենա, ասեմ, հենման կետ Հարավային Կովկասում, որ ասի լավ, իմ դիրքերը համապնդել, համար ես կհենվեմ Հայաստանի վրա։ Դրա համար կարծում եմ, սա ուղղակի Հայաստանի ինչ կատարվում է Հայաստանի պետականության ոչնչացման գործընթացը ընդհանրում։ Պարոն Ավազյան, Հայաստանում վերջին օրերին հա թիրախում հայտնվեց հայրաքելական եկեղեցին, մենք տեսանք, որ պատրաստվում էր հարցակում, եղան աջակիցներ մայրաթորում, ի վերջո ինչ կատարվեց եւ արդյոք հաջողվեց կոտրել այդ հակաեկեղեցական օպերացիայի մեջքը, թե մի փոքր նաեւ իմիտացիա էր այս ամենը, որտեղ տեղի ունեցածի շուրջ լայն քննարկումներ կան եւ նաեւ չհասկացվածության կետեր։ Դե քանի որ իմ համոզմամբ այս օպերացիան ինչ որ Անդրանիկ Դովլաթյանը չէր կազմակերպել, բնականաբար սա պետության արևմտյան ուժային կենտրոնների մակարդակով կազմակերպված էր, նպատակը նույնն էր, այսինքն փոխել Գարեգին երկրորդ կաթողիկոսին եւ փոխարենը բերել այնպիսի կաթողիկոսի, որը որ Ռուսաստանի հետ հարաբերությունների խզման եւ ճշնամանալ Ռուսաստանի հետ գործում կունենա էական դեր, եթե ոչ հարաբերական, ապա ներքին կարգով, այսինքն հոգեվոր դասին էլ եւ նաեւ հայ առաքելական եկեղեցու հետևորդներին, մեր ժողովրդին եւս տրամադրի Ռուսաստանի դեմ։ Քանի որ ներկայիս Գարեգին երկրորդ կաթողիկոսը ամեն դեպքում այդ բալանսը պահում էր, նրան գումարած իր եղբայրը Եզրա Սրբազանը Մոսկվայում, Ռուսաստանում համապատասխան թեմի առաջնորդն է, դառնում կապը պահում էին։ Այս կապը ուզում էին կտրել։
Տեղաբար քանի որ դա արևմտյան պետությունների մակարդակով կազմակերպված օպերացիա էր, պարզ է որ մեջքը չի կոտրվել, իրենք փորձելու են էլի անել։ Ուղղակի այս դովլացիան կոչեցյալը երևի իրենք հույս ունեին, որ իր այդ քարոշությունը, որ ամիսներ շարունակ տանում էր, կբերին նրան, որ հազարավոր մարդիկ կհավաքվեն, իրենք աջակցեն, կգան եկեղեցու մոտ, կհավաքվեն, կպահանջեն Կարինի երկրորդի հրաժարականը, իսկ իրենք հույս ունեին երևի հազարավոր մարդիկ կգան, դա տեղի չունեցավ։ Այս փուլում այդ մի օղակը ձախողվեց, բայց բնականաբար նրանք, ովքեր այդ օպերացիան պլանավորում են, ձգտել են նորանոր օղակներ ստեղծել, նորանոր առիթներ ստեղծել, փողոցային, ոչ փողոցային տարբեր ձևերով փորձել են հասնել իրենց նպատակին։ Նաև հակառակ էֆեկտը ունեցավ, 8000 մարդիկ այնուհանդերձ հայտնվեցին Մայրաթոռում, բայց ի աջակցություն հայ առաքելական եկեղեցու։ Ինչ է կարծում, սա կարող է նաև ինչ-որ միավորման գործընթաց լինել նաև ընդդիմության համար, ոչ թե կոնկրետ ինչ-որ վարչապետի թեկնածուի շուրջ, այլ օրինակ եկեղեցու։ Հնարավոր է, բայց ասենք, ցանկացած որ ուժեր միավորվում են մարդիկ, ինչ-որ գաղափարի շուրջ են միավորվում։ Եթե գաղափարը մեր պետականությունը փրկելն է, ենթադրենք, կամ նպաստել նրան, որ այդ սպառնալիքները մեր պետականության վրա կախված չեզոքանան կամ հասնեն մինիմումի, ապա դրանից հետո նաև պետք է նշվի, օդի չեն եկել այդ սպառնալիքները, ինչ-որ դրանք ունեն կոնկրետ աղբյուրներ, աղբյուրները ունեն կոնկրետ պետությունների անուններ, այդ պետությունները ունեն կոնկրետ դեսպանատներ, որոնք ունեն կոնկրետ հասցեներ։ Ովհամար եթե այդ միավորումը տեղ ունենա ինչ-որ վերացական աղբյուրների դեմ պայքարի շուրջ, ապա դա ձախողվելու է, եթե չի նշվելու, որ այս ողբերգության պատճառը արևմուտքն է եւ իր քաղաքականությունը, եւ այդ քարոշությունը չի ուղղվելու համապատասխան երկրների դեսպանատների եւ արևմտյան կառույցների դեմ, ուրեմն ինքը ձախողվելու է։ Ինչու՞, որովհետեւ վերջիվերջո այդ պետությունները կտեսնեն, որ իրենց ականջները այս պրոցեսներում չեն երևում, լայն քարոշական կարծիք չկա, հասարակական կարծիք չկա իրենց դեմ, եւ իրենք, ասենք, պետություններ քանդող եւ քանդելու փորձ ունեցող մեծ, ուրեմն, վարպետներ են դառնում, իրենք սկսեն փնտրել այլ տարբերակներ, ասենք, այդ միավորված, ձեր ասած, միավորված ընդդիմությանը իրենց ուզած ճանապարհով տանելու համար։ Շենգեն վիզայի հարց կա, գրին քարտի հարցեր կա, պարոն Այվազյան, իրենք այդքան շատ բարձր չեն ասելու, արևմտյան մեղադրանքներ չեն աղելու։ Դե ես չեմ բացառում տարբերակը, որ այդ դեպքում արևմուտքը, ասենք, ընդդիմադի որոշ շրջանակների հետ պայմանավորվի, ասի, եկեք ես համաձայն եմ Նիկոլը թողնել, դուք եկեք, բայց այն գործընթացը, որ Նիկոլի վրա է դրված, դուք արեք, դրա դիմաց եւ վիզաներ եւ մյուս մյուս։ Այսինքն այս առումով արևմուտքը նման օպերացիաներ կազմակերպելու վարպետ է, նույնիսկ կարող է այնպես անել, որ դու էլ գլխի չեն գնես, որ քեզ օգտագործում են այդ առումով, այսինքն ստեղծել մի տրենդ, որ դու հեսա եկար Նիկոլին գցացիր, դու նստեցիր, դու կարողանալու ես ճիշտ ուղղությամբ Հայաստանը տանել, այսինքն ուղղակի չպայմանավորվի միգուցե այդ ընդդիմության ընդդիմադիր ուժերի հետ, բայց իրենց մոտ այսպես մեծամիտ պատրանք ստեղծի, որ հեսա Նիկոլը գնա, դու գաք, խնդիր չեք ունենա, մենք… Բայց վարենում քաղաքականությունը ինչ իրականացնում է հիմա ԱՊՀ-ն։ Այո, այսինքն ստեղծել են այնպիսի պայմաններ, որ այդ նոր իշխանության դեպքում Ռուսաստանի դեմ իրականացված գործընթացները նոր իշխանությունը իրականացնի։ Արևմուտքը կարողանում է այդպես ստեղծել, ձևավորել, այդպիսի պայմաններ ստեղծել, որ դու ուզած-չուզած մտնում ես այդ խաղի մեջ։ Մտնում ես այդ խաղի մեջ, հետո չես կարողանում այդ խաղից դուրս գալ։ Բնականաբար ընդդիմադիրների շարքերում կլինեն նրանք, ովքեր որ հատուկ այդ կուտը կտան, այսպես ասեմ, մյուս ընդդիմադիրներին, որ այդ ճանապարհով տանեն, մյուսներն էլ միամտաբար կմտնեն դրա մեջ, այդ խաղի մեջ, եւ այնպեսի խաղի մեջ կմտնի արևմուտքը իրենց, ու իրենք գլխի չեն կգնի, որ իրենց գլխին խաղ են խաղում, եւ չեն էլ կարողանա դուրս գալ դրանից։ Դրա համար միակ ձևը դա, մի միջնորդ, որը կարողանա այս կոնֆլիկտի մեջ գտնվող պետություններին հավասարակշռել եւ փորձել երկուսի շահն էլ, ուրեմն, տեղ փնտրել։
Եթե միջև 18 թվականը Հայաստանը համաձայն վեր Ռուսաստանի առաջարկներին եւ լուծեր խնդիրը Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին, այս 18 թվականի ոչ հեղափոխություն է կրնել, ոչ 20 թվականի պատերազմը։ Եթե 20 թվականի պատերազմից հետո կարողանայինք մնալ նոյեմբերին շրջանակում եւ կատարենք այն, ապա չերել Արցախը կմնար հայկական։ Այսինքն չենք զգում, որ ինչքան Ռուսաստանի առաջարկները մերժվում են, այնքան մենք ավելի վատ վիճակում ենք հայտնվում։ Որտեղ Ռուսաստանը կարողանում է փող շահավետ գտնել, ինքը շահագրգռված է, որ երկու կողմերի մեջ փող շահավետ լուծումներ գտնի։ Բայց ինչ Հայաստանը հայկական կողմը քաղաքական դաշտը դրանից հրաժարվում է, դրանք վարկաբեկում է։ Ես ինչ ասեմ։ Պարոն Ավետարյանից հնարավոր է կա մի փուլ, որ Ռուսաստանն ասի, այսպես ասած, մուրը ձեր գլուխը, հա, ինչ կլինի, կլինի, այսինքն էլ չջանա եւ էլ առաջարկներ չհնչեն։ Դե Ռուսաստանը ինչ է անում, այսօր իր կյանքի եւ մահվան պատերազմն է վարում։ Եթե ինքը պարտվի, ինքը Ռուսաստան պետություն գոյություն չի ունենալու։ Հիմա ինքը ինչ չի ասում, որ գիտեք, եկեք իմ հետ Դոնբասում կռվեք։ Նույնիսկ բելարուսական զինված ուժեր չկան Դոնբասում, այսինքն այդ առումով ինքը ասում է, ես էս ծանր բեռը իմ վրա եմ վերցնում։ Բայց դուք գոնե մյուսներին է ասում, այդ խորհրդային տարածքի պետություններին հիմնականում, նաև Հայաստանին, որպես ամենախոցելի այդ առումով պետություն։ Ասում եք, գոնե ինձ մի խանգարեք այդ հարցում։ Հիմա պարզ է, որ Ռուսաստանը պատրաստ չի հանուն Հայաստանի եւ հանուն որևէ մեկի իր կյանքի եւ մահվան, կյանքի եւ մահը որոշող պատերազմը պարտվել։ Պարզ է, չէ՞, որ ինքը չի պարտվելու։ Հետևաբար, եթե ինքը տեսնի, որ այս կամ այն պետությունը այնպիսի բեր է դարձել իր համար, որ եթե ինքը փորձի այդ պետության համար, այսինքն ինքը լրացուցիչ ուժեր ներդնի, որ այդ պետությունը փոսից հանի, ցեխից հանի, ճաղճից հանի, եւ ինքը եւ դա կբերի նրան, որ ինքը կարող է պարտվել, այս ստրատեգիական պարտություն կրել, այդ պարզ է, որ ինքը կընտրի արևմուտքի հետ պատերազմում հաղթելու ճանապարհը, ոչ թե հանուն ինչ-որ մեկի պատճառով պարտվելու։ Ես արում եմ, այո, ձեր հարցը տեղին է, կարող է գալ տենց սպա։ Այսինքն, նրանք, չգիտեմ, պատկերացրեք, հրաման է տրվում գրոհելու զինվորներին։ Եվ խնդիր կա, որ ամեն գնով բարձունքը պետք է վերցվի։ Հիմա դու զինվորը վազում է, կողքից իր ընկերն է վազում։ Տեսնում ենք, ընկերը վիրավորվեց անկավ, բայց ինքը իրավունք չունի կանգնելու, որտեվ խնդիր է դրված վերցնելու։ Եթե ինքը կամ ամեն մեկը կանգնի իր ընկերոջը այդ պահին փորձի օգնել, այդ կտապալվի օպերացիան։ Այսինքն նման դեպքեր են լինում։ Հիմա Ռուսաստանը այդ վիճակում է, ինքը ասում է, ես իմ այս պատերազմում ձեր շահերն եմ ուզում գտնել եւ կատարել։ Ձեր շահերն եմ փնտրում, այնպիսի պայմաններ եմ փորձում գտնել, որ ձեր շահերն ուրեմն հաշվի առնվեն եւ դուք կրեք մինիմալ կորուստներ։ Բայց եթե կա այնպիսի մի պահ, որ ընտրություն լինի կամ ինքը պարտվում է իր ստրատեգիական պատերազմում արևմուտքի հետ, կամ փորձում է այլ ուղություններով ինչ-որ լրացուցիչ ռեսուրսներ դնել եւ վտանգի տակ դնել իր այդ պատերազմը հայրենական, որ այսօր վարում է, պարզ է, որ ինքը ընտրելու է առաջի տարբերակը, այսինքն մի պահ թողելու է, կարող է ձեռքը բաց թողել նրանցում, որ մի ձեռքով գոնե պահում էր, որպեսզի իր պատերազմը չպարտվի, ու հույս ունենալով, որ հետ կվերադառնա։ Բայց այդ ընթացքում ինչ կլինի նրանց հետ, ում ձեռքը ինքը բաց է թողել, այ դա արդեն մեծ հարցական է։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։ Ես էլ։